Շնորհակալություն, ես մի հարց ունեմ, որ դարձյալ COVID-ի հետ է կապված, որովհետև շատ քաղաքացիներ են դիմում, որ ունք թեստի արդյունքներով COVID են եւ թեթե վիճակում չեն եւ հերթի մեջ սպասում են, որտեղ հիվանդանոցները ծանրաբեռնված են։ Վիճակագրությունը, որ նշեցի քիչ առաջ, 21 մահ։ Դրանցից քանիսն են հիվանդանոցային պայմաններում բուժվել եւ քանիսն են մահացել տնային պայմաններում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Գրիգորյան, այս պահին նման այսքան կոնկրետ թվով տեղեկատվություն չունեմ կոնկրետ այս 21-ի վերաբերյալ, բայց կարող եմ ասել, որ տնային մահեր դեռևս բարեբախտաբար հատուկենտ են, շատ հատուկենտ, այսքան հնարավոր է իմ պարզապես ձեռքերի մատների վրա հնարավոր լինի հաշվել, որտեղ մենք այնուամենայնիվ ամեն ինչ անում ենք, որպեսզի այս հերթի մեջ եղած նույնիսկ այս 80 սատուրացիան, որ ասցի, որ ամենածանրն է, մենք ինդիվիդուալ գնահատում ենք, անում ենք մոտ 10 հոգանոց բժիշկների խումբ ունենք, որ ամբողջ Հայաստանում եղած պացիենտներին գնահատում է եւ ամենածայրահեղներին փորձում է տեղավորել հիվանդանոցներ, որպեսզի փրկեն նրանց կյանքը։ Եվ հենց մեր մտահոգությունը միշտ դա է եղել, որպեսզի տնային մահեր պրակտիկորեն չլինեն։ Ու վստահ չեմ, որ այսինքն կարողանանք հավանաբար հանել նման վիճակագրություն post-factum կամ նույնիսկ ինչ-որ օրվա դրությամբ, ես կփորձեմ տեսնել մեր էլեկտրոնային համակարգը, այդ հնարավորությունը տալիս է թե չէ, ու եթե կարիք կա կտեղեկացնեմ ձեզ։